Ադրբեջանի արտգործ նախարար Ջեյհուն Բայրամովը երախոսած ռուսաստանից Պակիստանի Իսլամական Հանրապետության փոխվարչապետ արտաքին գործերի նախարար Մոհամեդ Իսակդարի հետ։ Այս մասին տեղեկություն է տարածել արտաքին գործերի նախարարությունը։ Պայմանել է, որ նախարարները բարձր են գնահատել երկու բարեկամ և եվրոպարական երկրների միջև արկա ռազմավարական համագործակցության հարաբերությունները և ընդգծել համագործակցությունը բազմաթիվ ուղղություններով փորացնելու անհրաժեշտությունը։ Միևնույն ժամանակ քննարկվել են երկու երկրների ղեկավարների միջև բարձր մակարդակի պայմանավորվածությունների և առաջադրանքների հիման վրա նախորդ ամսվա վերջին նախարար Ջեյհուն Բայրամովի Պակիստան կատարած պաշտոնական այցի են ձեռք բերված պայմանավորվածությունների թարմանաշտյունքները, ինչպես նաև ապագա պլանները։ Հերախոսազրույցի ընթացքում ովքերի փոխանակություն է կատարվել նաև երկում հետաքրքրություն ներկայացնող այլ տարածաշրջանային հարցերի շուրջ։